Չէ 10 տարեկան ինքը հայերենի գիտեր, բայց ինքը երգում էր հայաց եկեղեցում եւ լսում էր հոգեոր երգերը, նաեւ ժողովրդական երգերը, թուրքերենով իհարկե։ Եվ այստեղ հնարավորություն է առաջանում այս սկավառակում ոչ միայն Կոմիտասի երաժշտությունը լսելու, այլև լսելու այն երաժշտությունը, որի ազդեցությունը տակ Կոմիտասը դարձել է Կոմիտաս։ Եվ դուք այստեղ պիտի նկատեք, շարժվում են ամբողջ կյանքի տարիները, և դուք կարող եք տեսնել, թե ինչպես է Կոմիտասը դառնում Մակար Եկմալյանի աշակերտը, և ահա Մակար Եկմալյանի տարիների մենք ունենք Մակար Եկմալյանի երաժշտությունը, այսինքն Մակար Եկմալյանը այն կերպարն էր, որը Կոմիտասի ուսուցիչն էր կարճ ժամանակ, բայց միաժամանակ այս հրաշալի երաժշտություն գրող կոմպոզիտորը, որը ժամանակից հետո Կոմիտասը ինքը հակադրվեց իր ուսուցչին գտնելու բուն հայկական ոճը, որի մասին մենք դեռ խոսենք, բայց ես ուղղակի ձեզ ուզում եմ ցույց տալ այն ոսկի մատանին, որի վրա նստեց Կոմիտաս ադամանդը, այսինքն մենք արդեն ունեինք մի ոսկի մատանի կապված թե մեր ժառանգության, հոգևոր ժառանգությունների կապին, ինչպես նաև 19-րդ դարի այն ամբողջ երաժշտական մեր մեծերը, որոնք նախապատրաստվում էին Կոմիտասի ծնունդը, և սա այս կառավարը ձեզ հնարավորություն է տալիս տեսնել այն բարեշրջումը, որը տեղի է ունեցել, կամ ուրիշ խոսքեր առավել, ոչ թե բարեշրջում, այլ դեղափոխությունը, որ Կոմիտասը բերեց, համեմատելով Կոմիտասի երաժշտությունը իր նախորդների երաժշտությանը։ Սակայն բացի հայկական երաժշտությունից, այստեղ կա նաև եվրոպական ազդեցությունները, և դուք տեսնում եք Կոմիտասը գնում է Բեռլին, Բեռլին ուսանելու 3 տարի, և այստեղ առաջին մարդը, որին հանդիպում է, դա Յոզեֆ Յոախիմ ջութակահարն էր, աշխարհահռչակ, այդ ժամանակվա ամենահայտնի ջութակահարը, և Յոզեֆ Յոախիմի կատարումով հիմա դուք լսում եք 1903 թվականի իր ջութակի կատարումները, այսինքն այստեղ ամբողջ այն միջավայրը, ոգին, որում Կոմիտասը ոչ միայն Հայաստանում մեծացավ, այլև Եվրոպայում, դուք կարող եք ծանոթանալ և ամբողջ տեսնել այն համասարանը և դիպլոմները, որտեղ Կոմիտասը սովորում էր։ Ուրեմն, ասեմ ձեզ, որ հիմնական բարդությունը, որ կար, դա Կոմիտասի կյանքի ներկայացման կոնցեպտն էր, որովհետև մենք մեզ հաշիվ տալիս էին, որ 15 թվականից հետո Կոմիտասը միայն ներկայացվել է որպես 15 թվականի զոհ, և այդ հիմնական խնդիր էր, հիմնական մարտահրավեր էր մեր համար, այդ զոհի կերպարը, որ Կոմիտասի հետ մենք ունենք, կարողանայինք հասկանալ, որ Կոմիտասը միայն զոհը չի, միայն ձմեռը չի, Կոմիտասը ունի գարուն, Կոմիտասը ունի աշուն, ունի ամառ, և հիմա գարնանային երգերից ես ձեզ առավել ճիշտ ամառային երգերից, ես գարնանային լսեցիք, դա մանկական երգերն է, հիմա ես դնում եմ Սիրո երգ, օրինակ, Սիրո ամառային շրջանի երգերը։ Thank you.
Հիմա ես փորձում եմ ձեզ ցուցադրել եզակի շտեմարանը, որը 600 գործ է պարունակում, 250 երկիր։ Ես ուրեմն դիքս շարունակեմ 1000 երկիր, որ հնարավոր է 25 տարի ընթացքում հետ հավաքել։ Հայության տարբեր գաղութների ուժերով հնարավոր է այդ 1000 երկիրը իմի բերել Հայաստան, հավաքել Հայաստանում։ Չնայած դեռ կան տեղեր, որտեղ ուսումնասիրված չի մնացողները եւ լուրջ կտորներ կորած են կոմիտասի ժառանգությունից, սակայն այդ 1000 երկերից 250-ը ունի կատարումներ եւ դա մենք կարծես թե որպես ժառանգություն չէին ընկալում։ Առաջին անգամն է, որ մենք սկսած կոմիտասի կատարումներից իր աշակերտների 30-ական թվականների Շարատալյանի, Հայկանուշ Դանելյանի, մինչեւ մեր օրերի Արաքս Մանսուրյան եւ Գևորգ Հունանյան եւ այլ հրաշալի երկիչներ մենք բոլորը հավաքել ենք այստեղ։ Իհարկե այս հավաքչական աշխատանքը շարունակվում է, մենք նորանոր անընդհատ ուղարկում են աշխարհի տարբեր ծայրերի ձայնագրություններ, արխիվային եւ նոր ձայնագրություններ, եւ ես հիմա ձեզ կցույց տամ, թե ինչպես ենք մենք երկերը բացի կյանքից, որը դուք տեսակ մոտարապես ինչպես է ամբողջ մանրամասը քայլ առ քայլ ներկայացված կյանքը, եթե ժամանակ լինի, ես ուժի դերբակներ նույնպես ձեզ ցույց կտամ, բայց հիմա ես միանգամից անցած շտեմարանին, որ դուք պատկերացնեք, թե ինչ հարուստ շտեմարան ունի այս սկավառակը։ Մասնավորապես ես միացնում եմ հիմա «Ախ Մարալջան» երգը, եւ դուք լսում եք, ընտրում եմ կատարողին Արաքս Մանսուրյան, եւ միացնում եմ նվագարկիչը։
աշխատանքային երկեր, գութաներկը, տեսեք, դրադեպքում 3-5 կատարում գութաներկի, ուրեմ պանդխտության երկեր, սիրո երկեր, հոգևոր երկեր, բոլոր երկերը ժանրային դասավորումներով կարող եք ծանոթանալ, և ինչպես նաև մենք փորձում ենք հավաքել նաև նոր կատարում, այսինքն փոխադրումները Կոմիտասյան. Սա օրինակ Ասլամազյանի փոխադրած Կոմիտասն է, մենք հատկապես ուզում ենք ընդգծել, երբեմն հայաստանցիները օգտագործում են մշակումներ բառը, որը շատ սխալ է, Կոմիտասի մշակել անհնար է, Կոմիտասին կարելի փոխադրել, հրաշալի փոխադրում է, շատերին դուր է գալիս, բայց սա Կոմիտաս չի, սա Կոմիտասյան փոխադրում է, այսինքն այս ճանապարհով մենք նաև կրթում ենք մեր ժողովրդին, որ Կոմիտասը իր փոխադրումները և ժառանգակից ընթերցումները տարբերվեն իրարից մեկ։ Մենք մինչև իսկ փորձել ենք ներառել ժամանակակից կատարումները Կոմիտասյան, այսինքն ընթերցումներ, որոնք հնգում են սինթեզի, ժամանակակից էլեկտրոնային երաժշտության, հասնարարպես հիմա դուք լսում եք Հարություն Փեշյանի մշակումները, ներխնդրինքը սխալվեցի, փոխադրումները արված 80-ական թվականների վերջին, 90-ական թվականների սկզբին, որը համարյա մոռացվել է։ Այստեղ կգտնենք նաև անգամ ջազային կատարումներ, ուրեմն մենք փորձել ենք Կոմիտասի ծառը, պատկերացնել ոչ միայն բունը, բուն Կոմիտասը, այլ Կոմիտասի շուրջ է, ինչ որ մեր հայ ժողովուրդը